Այս խմելու ջրի հարցը համար առաջինը։ Մոտ մի ամս ու կես, 2 ամիս քաղաքապետարանից առաջ եկան, բա մինչև մի ամիսը կսարքենք։ Մարզպետն տեղյակ է, քաղաքապետարան տեղյակ է։ Ես ընդ ներկայ եմ եղել, հարց եմ տալի, ասում եմ, այդ յոլա ջուրը, որ գցում են յոլա ջրի վրին, ասում են չի ընդունում։ Հարցը ես ձև տվիմ, ասում եմ, այդ յոլա ջուրը հիմնարկա, ինչա ոնց է։ Էդի պետություն է, ասում են չէ։ Ասեմ, բայց պետությունը չի կարեմ դրա վրին ազդի, որ էս փոքր երեխա կա, մեծ կա, վերջո մարդ պիտի առաջ հերթին իրան հարգի սիրի։ Մենք եթե մեզ չենք հարգում սիրենք, բա ինչ անենք, հիմի հելնենք դրոշը վեկալենք, ընկենք փողոցները, ասենք մեզ ջուր չունենք, դե վերջո ամեն մեկը պետք է ինքնասիրություն ունենա։ Ասես, էս ձև չի։ Վերելն են բոչկով ջուր են բաժանում, տո լիտրաժով, տո ամոթել է, այս Հնդկաստանա դառը ինչ արե, էս որ թիվն է, ինչ է։ Սաղ աշխարհը ջուր է, այս Հայաստանի ջուրը 3-4 տարի է սարքել են այդ ինչը, ջրագիծը ինչա, բասեյն բան, ինչ է այդ շոչիկները դրած։ Այսօր այդ ջուրը չկա, ասում է յոլան չի բան անում, չի վզով չի անում, որ այդ ջուրը տա գյուղացիներին։ Այսինքն